Բարև բոլորին, լուսինը անցնում է կույս նշան, ապրիլի 18-ին, ժամը 15:11 րոպեից, մինչև ապրիլի 20-ի գիշեր, լույս 21, առավոտյան, ժամը 04:09 րոպե։ Լուսինը կույսում դա Մերկուրիի տունն է։ Երբ լուսինը կույս նշանում է, ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, պարտականություններին։ Կարող եք մի փոքր ավելանալ նաև վեճերը։ Ավելի շատ ուշադրություն կդարձնեք մանրուքներին։ Եթե զգում եք, որ ամեն մանրուքի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսզի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առևտրականների, բժշկական անձնակազմի, մանկավարժների և աշխատող լրատվամիջոցների համար։ Կարգի բերեք ձեր փաստաթղթերը, ձեր գործերը, նաև բարենպաստ է քննությունների և գիտաժողովների համար։ Կակտիվանա առևտուրը։ Կարող եք հնարավորինս շատ վաճառք անել այս մոտակա 2 օրվա ընթացքում։ Ուշադիր եղեք, երբ ձեր ժամադրության կհրավիրեն, քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Նաև զգույշ եղեք արտահայտություններում։ Կարող եք այս քանի օրը տարօրինակ հոտեր զգալ, դա նորմալ է կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել, եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Այս ժամանակահատվածը հարմար է դեղորայք, տարբեր գործիքներ, կենցաղային իրեր, ամենօրյա հագուստ, տեսաձայնային սարքավորումներ, տարբեր մեխանիզմներ գնելու համար։ Մի փոքր սպասեք, բայց նոր։ Կակտիվանա նաև առևտուրը։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղղել, իրենց համար կարդացեք որևէ գրքեր, սովորեցրեք արհեստներ և օտար լեզու։ Լուսինը կույսում հիանալի ժամանակ է դիետա պահելու, արյունն ու լյարդը մաքրելու, մաշկային հիվանդությունները բուժելու, այդ թվում կոսմետիկ պրոցեդուրաների և պլաստիկ վիրատությունների նախապատվաստվելու համար։ Մազերը կտրելու համար կույսի օրերը ամենաբարենպաստ օրերից են, իհարկե նաև նայեք լուսնային օրերը։ Ժամանակն է այցելել վարսավիրանոց։ Մազերը ճիշտ կաճեն, ավելի քիչ կխճճվեն, քիչ կճուղավորվեն և ճեղքվեն, բայց անպայման նայեք, իհարկե, որ լուսնային օրն է բարենպաստ։ Կարող եք հեռացնել գորտնուկները կամ որոշ մսագնդեր։ Եկվորյակներն ու աղեղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Կշերկները պետք է նոր կոսմետիկայից չոք տվեն։ Կույսերը պետք է չտրվեն մանրուքներին, եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Կշերկները նոր կոսմետիկայից և նոր բուրմունքներ մի օգտագործեք։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորություններ այս 2 օրը մի փորձեք։ Կարող եք մանիկյուր և պեդիկյուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ ձեզ համար նոր միջոցներով։ Օրը հարմար է մատնահարդարման, պեդիկյուրի, եղունգների երկարացման համար։ Այգեգործության համար առանձին իհարկե կարող եք ինձ գրել, չնայած որ Facebook-ում արդեն իսկ տեղադրված է, թե որ օրերն են բարենպաստ ամբողջ 2024 թվականի համար։ Կարող եք միանալ Facebook-ին և նայել։ Այդ ամենը լինում է մեկնաբանության բաժնում։ Բոլոր հղումները այնտեղ են, կարող եք նայել։ Այս օրերին սովորաբար մարդ իր մեջ ուժ է գտնում, դառնում է արագ, ավելի հնարամիտ, խորաթափանց։ Նրան գրեթե անհնար է խաբել, այնպես որ այս օրերին փորձեք ուշադիր լինել բոլորի ասացներին, բոլորի արարքներին նույնպես։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։